Լիլիես գնամ տիկին Ադրինեին մոտ ու իրան կասեմ, որ մենք չենք տեղափոխվելու։ Ես քո հետ մուկն ու կատու չեմ խաղալու, ուր ես։ Օֆիսից նոր եմ դուրս եկել։ Անիմաստ է, ինքը դեմ է ապել, բայց ես գնալու եմ միջև վերջ։ Դաժե եթե դին վերջ է։ Ես մոտավոր արդեն գիտեմ ինքը որ մասում է։ Իսկ ես տրամադրվել էի, որ պապիկ եմ դառնում։ Պաստորը խապված եմ եղել։ Պապիկ առանց թորնիկի։ Բայց մենք երեխու համար էինք միասին։ Հանուն երեխու։ Տենց չի, Ալեքս։ Չկա երեխա, չկանք նաև մենք։